Պարոն Մելիք Շահնազարյան, ինչպես փոխանցեցին Գրիգորի Խաչատրյանի պաշտպանները նախորդ դատականիստից հետո, դատարանը փաստորեն հապճեպություն է դրսևորում, փորձում է քննարկել կալանքի հարցը։ Նման հապճեպություն են դրսևորում նաև իշխանությունները, շտապում են ինչ-ինչ պայմանավորվածություններ ձեռք բերել միջազգային հարթակներում։ Ինչով է պայմանավորում այս շտապողականությունը ներսում եւ դրսում։ Գիտեք, ես կարծում եմ, որ իշխանությունները այս գիշերից հետո մի քիչ կհանգստանան, որովհետև պարզ է, որ Թուրքիայում կանալիք նախագահական ընտրությունների ավարտը դեռ երկու շաբաթ կա, ավելին ասեմ Էրդողանը լավ շանսեր է ստացել, դրա համար շանսեր է ստացել նաև Փաշինյանը, նաև Ալիևը, իրենց դաշնակիցը 60-ից ցուցաբերել, այն մի քիչ կհանգստանան, կարծում եմ։ Ես ամեն ինչը պայմանավորում եմ մեր տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումներով, աշխարհակահաղական այս զարգացումներով, որովհետև ակնհայտ էր, Ալիևը կարծում էր, որ հնարավոր է Թուրքիայում իշխանապողություն լինի, ուզում էր մինչ այդ մաքսիմալը փոկել Հայաստանից եւ Արցախից, հիմա արդեն շտապողականության առիթը զգալիորեն պակասել է, նվազել է, գոնե թե մի քանի շաբաթ, երկու շաբաթ ժամանակ են ստացել, այնտեղ էլ ինչպես կլինի, կլինի։ Այս դատավարությունը երկրում տեղ ունեցող շատ այլ զարգացումներ վստահեցնում են պայմանավորված են հենց այս հանգամանքով։ Թշնամին լավ գիտի, թե հայկական դիմադրողականության ուժը որտեղ է, ինչքանով մենք կարող ենք դիմադրել արտաքին սպառնալիքներին, ամեն ինչ անում են այստեղ գտնվող իրենց դաշնակիցների, իրենց կամակատարների միջոցով, որպեսզի այդ դիմադրողականությունը մաքսիմալ նվազի, փոքրացվի, բայց ինչպես տեսնում եք, իմ կարծիքով նաև հակառակ արդյունքի են հասնելու, որովհետև սա նաև միասնություն է ձևավորում, եւ ահա այսքան մարդիկ, որ այսօր եկել են գեներալ Խաչատուրովի թիկունքին կանգնելու, նրան աջակցություն, զորակցություն ցուցաբերելու, ես կարծում եմ, որ այդ օջախներից մեկն է դառնալու, որը պետք է հիասթափեցնի թե Ալիևին, թե Էրդողանին, թե Փաշինյանին եւ թե մնացած բոլոր նիկողներին։ Հայտարարությունները երեք բրյուսելյան բանակցությունների հետ կապված հայտարարություն տարածվեց, որ առաջիկայում դելիմիտացիան իրականացվի Ալմաթայի հայտնի հռչակագրով, մինչդեռ մենք տարիներ առաջ դա ընդունել էինք այսպես վերապահումով, այսինքն մենք այժմ այդ վերապահումից հրաժարվում ենք, թե ոչ, ինչպես նաև կոնկրետ սահմաններ, հա, նշվեց, տարածքներ նշվեց թվային։ Դա արդյոք ինքնինչի նշանակում, որ Արցախը փաստացի ճանաչել ենք Ադրբեջանի կազմում։ Այո, հենց դա էլ նշանակում է, այսինքն նախ իսկապես Ալմաթայի հռչակագրում նշված էր տվյալ պայմանագրությունը ծով սահմաններին, ոչ թե խորհրդային տարիներին, դրա համար Ադրբեջանը կարիք է զգացել թիվ նշելու սահմանի, եւ փաստորեն եւ Շարլ Միշելի հայտարարության մեջ այդ թիվը արձանագրված է, իսկ պաշտոնական Երևանը որևէ կերպ չի հերքում, որ նման թվի մասին բանակցություններ են եղել, հետաբար կարող ենք որպես փաստ ընդունել, որ այո, Միշելը ասել է այն, իրականապես ասել է այն, ինչ քննարկվել այդ սենյակում։ Իհարկե դա բանակցություններ չեն, դա Ադրբեջանի պահանջների ձևակերպումն է եւ ամրագրումն է իրավական փաստաթղթերի կամ հայտարարություն, իրավական ուժ ունեցող հետագայում եւ քաղաքական ուժ ունեցող հայտարարությունների տեսքով։ Այս նորից եմ կրկնում, սա բանակցություն մենք երբեք չենք կարող կոչել։ Փաշինյանը այնտեղ ոչ թե բանակցում է, այլ քննարկում է, թե ինչպես փաթեթավորել հայկական շահը թշնամուն հանձնելու հաջորդ քայլը, որպեսզի հանրության մեջ դա, այսպես ասած, մեծ ռեակցիա չառաջացնի։ Կզուտ քննարկում են մեր ժողովրդին խաբելու տարբերակները։ Դրա համար էլ կառավարության տարածած հաղորդագրությունը ոչ մի բանի մասին էր։ Մինչդեռ մենք տեսանք, որ ոչ միայն Փաշինյանը Արցախն է ճանաչում Ադրբեջանի կազմում, այլ նաև ամեն ինչ անում է, որպեսզի Արցախի սուբյեկտայինությունը, որպես արցախահայության սուբյեկտայինությունը, որպես այդպիսին զրոյացվի եւ գետին հավասարեցվի։ Չի խոսում արդեն Ստեփանակերտ Բաքու, երկխոսության մասին խոսում է Բաքու եւ այդտեղի բնակչություն, երկխոսության մասին ինքնավար մարզի այդ գաղափարն են, որ նորից փորձում են նեղացնել Արցախը այն մակարդակների հասնել, եւ ասենք ամեն ինչ անել, որպեսզի Արցախը ձայն չունենա հետագայում, այսինքն ոչ միայն Երևանը դուրս գա այդ պրոցեսից, այլ նաեւ Արցախը հնարավորություն չունենա ինչ որ կերպ ինքնօրինությունն է դրսևորելու եւ պաշտպանվելու։ Իսկ դա ինքնին մեր սահմանադրությանը նաեւակապության հռչակագրին չի հակասում իրավական տեսանկյունից։ Իհարկե հակասում է, մեր սահմանադրության մեջ Արցախի
ինքնորոշման իրավունքը եւ նաեւ մեր երաշխավորին էլ Հայաստանի Հանրապետության դա համանդական նորմեր են, որոնք հակասում են, բայց եկեք անկեղծ խոսենք, պետությունը ոչնչացվել է շատ վաղուց եւ այս համանդրությունն էլ տեսնում ենք, որ այս իշխանությունների կողմից ինչպես ցանկանակ, այնպես մեկնաբանվում է, չեմ ուզում ավելի կոպիտ բառ օգտագործել, որտեղ իրականում համանդրությունը ոչ մի արժեք չունի այդ իշխանության համար, նաև օրենքներ արժեք չունեն այս իշխանության համար, այս դատական պրոցեսն էլ դրա հերթական ապացույցներից մեկն է, որ շինծու ինչ որ փորինված ճանապարհներով կարող են ռազմական գեներալին վերել եւ փորձել կալանքի տանել, դրա համար մենք պետք է մտածենք ոչ թե համանդրության այս կամ այն դրույթի պահպանման, այլ մեր պետությունը վերականգնելու մասին։